Belki de. Koyu bezi mengi de şeker sahne bu maraç. Kelen ağzı hain ok mandrin. Böyle çiğ aç engeli. Ama bizi garten hevin dutun emniyede. Mangu tunis segelen kisner. Is korzo bez barbelen kisi garten bir çagan kurna giresi sude. Gele arans mezi, mek arans geli. Շնորհակալություն իսելա բարի խիշտեղոցը որ այսի կազմակերպեցին այսի գերին մենք է պենսիոներ մարդ ենք ցանը գործեր գտնենք ու կան կազ բաղենք էլի ամեզի լավ ամե հարևան է եսի սաղ իսի նորաշ եմ իտեղեք նեղ ու կան երկ դասար թուտուննի հոսի սաղ մեկ ու կան պենսիոներներն է հոսին կանայք ու կան իսի տրագուլ կակեն ենք տան առավոտ Համ Շերջանին համար լավ է, համ ժողովրդին համար լավ է։ Մենակ շեղմի սերիոզնի պատճառում կա, այսի կեստի արդերը, գալող տարի անպայման ինչ որ լեժին պատկանե հողերը, անպայման այդոնք պետք է նորից բանեն էլ, որ այդտեղ ոչ ցանեն, ոչ էլ բանեն են, ուդաբրենյա բան է, սաղ լսել են, այմ ինչ որ ռակ կա, մեզ ամասը սատկել են, հենց այդ պատճառով, մոմենտակ շատ լավ հաջող Բագներ գայնին փոշոր փոշոր մոմենտալ բաշիվություն կենես զուգօդը կոնկրետ չես կնակում որոշվի վեր որ ասենք կնա եղնի վեր որ չի եղնի զուգը ծողը կսեմ բացած չեն նեմ ես մեր ճագնոսներն գործն է կերակերելու համար կա վերեսը լասեսը որ գործը թաչողելի համի զագին լավ գալի համի բեռնողներուն լավ գալի